Նեսմա Յահիա ծնվել է 2000 թվականին։ <Nesha> Հազարամյակներ առաջ, երբ նախնադարի մարդը գլխի ընկավ, որ հակոստը կարող է պաշտպանել ցուրտ կամոց կամ գիզի ճարևից, վտանգավոր բնությունից կամ գիշատիչ կենդանների հարձակումից, նա սկսեց ստեղծել տարբեր ձևերի եւ տարբեր նյութերից պատրաստված շորեր։ Դրանց ու գահերը մարտը սկսեց մտածել հակոստի գեղագիտական հատկանիշների մասին։ Այդ ժամանակներից իվեր Հանդերցանքը եղել է Մարթու Արտակին կերպարի անբաժան մասը։ Իրական ճուր دارաշրջան ստեղծում է Մարթու Արտակին տեսքի իդեալը գեղեցկության նորմերը, որոնք արտահայտվում են նաև հակոստի կառուցվածքի չափաբաժինների, մանրուկների, կտորի, գույնի եւ այլնի համադրությամբ։ Այս նորածավությունն ա ցավոք նաև վտանգավորություն թելադրող տարածք է։ Եվ հարյուրամյակնե շառունակ հասարակությունից առանձնացվող խմբերը, ինչպիսիք են հաշմանդամություն ունեցող մարդիկ, իրենց մաշկի վրա ի զգացել անարթարության այդ բեռը։ 147 սանտիմետրից ճկաս հասակ ունեցող հասուն մարդիկ համարվում են գաճաճ։ Դրա պատճառները տարբեր են՝ ժառանգականից մինչև բժշկական խնդիրներ։ Այս մարդկանց ոսկրային աճը միջինում հասնում է 122 սանտիմետրի։ Որիշ ոչ մի հատկանիշով նրանք չեն տարբերվում մյուսներից։ Սակայն նրանք մշտապես եղել են ծաղրի վիրավորանքի եւ նվաստացնող warkի ធីրախ, քանի որ մեր աշխարհը ներառական չէ։ Այն կառուցված է հաշմանդամություն ճանաչող մարդկանց համար։ Հստայդ է մայն փոխելու եւ վերակառուցելու անրաժշտությունն ալևս անհնար է անտեսել։ Իմ ճանապարհը չավարտվեց, երբ կանգ առավ իմ աճը, ասում է Նեսմա Յահիան։ Նա գաճաճ է եւ իր հասուն կյանքի ողջ ընթացքում բախվել է շատերis համար անհասկանալի խնդիրների։ Օրինակ, նա չի կարողանում հարմար հ Acoust գնել։ Այսպիսի հ Acoust պարզապես գոյություն չունի։ Նորաձևության հարյուրավոր կներ եւ ապրանքանիշեր ոչ մի անգամ չեն մտածել հանդերձներ կարել գաճաճ կանանց համար։ Անուններս գեծներ գնել նաև մանկական բաշնակ, քանի որ այս կանայք ունեն ավելի ֆարթամարմին, քան երեխան։ Բայց հակնել պետք է։ Ու Նեսման, որ Եգիպտոսի առաջին գաճաճ մոդելն է, հիմնադրեց իր նման կանաց համար առաջին նորաձևության տունը։ Առաջին հավակացուն, որ անվանել է Զեֆյուր, կարող են գրել բոլոր տարիքի գաճաճ կանայք։ Այնիշ մେչներ առرում է բազմերանգ զգեսներ, մուսուլմանական ավանդական գլխաշորեր, հիջաբներ, նախշազարդ բլուզներ, ջանյակապաթ, կիսա շրջազգեստներ եւ այլ դիզայներական հանդերձներ։ Այստեղ տարբեր ճաշակի տեր կանայք կարող են գտնել իրենց սերտով զգեստավորումներ։ Ամբողջովին ինքնուրույն, առանց որևէ մեկի աջակցության ստեղծված հավաքածուն շատ արագ մեծ հաջողության հասավ։ Այսօր ցորցը երրում է հավաքածունները վաճառվում են, իսկ Նեսման Չիել մտածում կանգառնելու մասին։ Նա ցրագրում է դուրս գալ միջազգային շուկա։ Վաճառել իր զգեստները Եգիպտոսից դուրս, քանի որ այնպիսի པարս ու անրաժեշտ բան նինչպիսին Հակուսն է 21-րդ դարում չի կարող լինել անmatched-ը։ Դուք լսո՞ւմ եք հաշմանդամություն ունեցող 50 կանայք, որ փոխեցին աշխարը գրքի։ Audio-տարբերակը։